Այս ցուցահանդեսը համագործակցության արդյունք է, ասում են կազմակերպիչները։ Մեկ հարթակում 40 հայ նկարիչ են մեկտեղվել հայկական բարեգործական ընդհանուր միության և ArtBip ծրագրի ջանքերով։ ArtBip-ն ինքն էլ շուրջ 1.5 տարի գործող հարթակ է ստեղծագործողների համար Հայաստանում և Հայաստանից դուրս։ Ծրագիրը միջազգային է, նպատակ ունի հասանելի դարձնել հաղորդակցությունը և կապը նկարիչների ու գնորդների միջև, հնարավորություն ստեղծել բացահայտելու ժամանակակից նկարիչների կտավները։ ArtBip-ում ներկայացված է շուրջ 100 ստեղծագործողի մոտ 1000 աշխատանք։ Հետաքրքրությունը ցույց տա տարբեր նկարիչների, ուրեմն իրենց Հայաստանի հետ կապված ուրեմն նկարչությունը, բայց քանի որ նկարիչները շատ տարբեր են, կան աբստրակցիոնիստներ, կան ռեալիստ նկարիչներ, կան սյուրռեալիստներ, այսեն եւ այլն, ուրեմն արտահայտությունը տարբեր ձևի է։ Ցուցադրությունը կազմակերպվել է Հայաստանը սերունդների աչքերով խորագրի ներքո։ Հայկական բարեգործականի սրահներում միասին ցուցադրված են տարբեր սերնդի նկարիչներ։ Շատ դեպքերում վարպետների նկարների կողքին ուսանողների, նորավարտների, երիտասարդ կամ պարզապես կրտսեր սերնդի կտավներն են յուրաքանչյուրից մեկ կամ երկու աշխատանք։ Կազմակերպիչները ճանաչել են ընտրել տարբեր սերունդների հայ նկարիչների լավագույն աշխատանքները, որոնք բացահայտում են մեր երկրի տարբեր կողմերը։ Նկարիչ Լևոն Աբրահամյանը երկու գործ է ներկայացրել բնանկար ժանրում։ Բավականին լավ նկարիչներ են ներկայացված, որոնք ստեղծագործում են ազնիվ, պարզ և այդ ազնվությունը բոլորիս կապում է։ Առաջին անգամ ArtBip նախագծի շրջանակներում նաև քանդակագործներ են ներկայացված։ Սարին Ոսկյանը 4 տարի սովորել է Սիրիայում, այստեղ ավարտել է Գեղարվեստի ակադեմիայի մագիստրատուրան։ Դեռ Սիրիայում որոշել և ինքն իրեն գտել է հենց քանդակի մեջ։ Ցուցահանդեսի բացման օրը առաջիններից մեկը վաճառվեց Սարինի համբույր կոչվող բրոնզե քանդակը։ Ո՞վ է մեկ արվեստի գտոր, լա քանդակ, լա նկար, լա ինչ կուզեթով լա, այսինքն ինքը արվեստագետին հոգիեն մասը մեջը գա, ոնց որ իր ծավակը լինի։ Բաժանումը շատ դժվար միտը լա, բայց միշտ արվեստագետը կցանգա, որ ինքը դուն գտնի, աս գործը ինքը իր դունը եւ քնահատվի։ Շուրջ մեկ շաբաթ ցուցահանդեսը կշարունակվի Հայկական բարեգործական ընդհանուր միության Երևանյան նոր մասնաշենքում, որը գործում է Մելիք Ադամյան 2 կոտորակ 2 հասցեում։ Հերմինե Հակոբյան, Վրամ Խանամիրյան, Շակութային ազդագիր։